չեմ հասկանում, այդ երեխը չի հանգստանում։ Չէ, ինչ անում եմ, չի հանգստանում։ Ոչ կաթաուզում, ոչ սոսկայավերտում, չեմ հասկանում ինչ է կատարվում։ Դե մի լացի էլ, մի լացի։ Այդ չխչխը խաղալիքների չունես, մի բանով հանգստացու այդ լակով։ Չէ, մոռացել եմ խաղալիք վերցնել։ Դե մի լացի, բալես, սիրտս արդեն նեղվում է, չեմ դիմանում։ Դա պյանք ուզումի անհանգստացի, ես ամի բան կմտածենք։ Լսի, կարողա փորիկնա ցավում։ Է, կարող ես երկար ճանապարից է։ Հա, ես էլ եմ մտածում, որ դրանից կարելի։ Բագրատ, միտե հարմարացրու, իջնեք մաքուրոտ շնչենք, էլի գոնե։ Ես ասպասում եմ, հարմար տեղ չորենք։ Բելի լացի էլի։ Չեմ դիմանում։ Բագրատ, բլնային սիրուն երեխայա, բայց… Բլնայի տենամ ինչքան է սիրուն, բալի։ Բագրատ, դեմ եմ նայի։ Ինչ եղա, Ռայկենիկ։
Քանի ժամ է դեռ քո ջուր տերել է։ Բայց քո չի ասում, չէ՞ թե մարդս տուն այք է սոված կլինի, մի քիչ արագ ասեմ, գնամ տուն մի քտոր հաստամ ուտի։ Չէ, կնգախ ելքը մնում է, կնգախ ելք, ինչքան ուզում ես ասա։ Արշակ։ Արշակ, հա արշակ, արշակ, ինչ։ Տես։ Հես ու մերեխենա։ Գտել են։ Դու հետո փող չի որ գտել ես այս շաշ։ Հետումն է երեխեն, հետ որտեղից։ Արշակ ջան, քո արևով եմ երդվում, որոմա մեր վետրոները վերջել էի, գնացի հին աղբյուրի մոտերքից, որ ջուր բերեմ։ Մեկ էլ երեխու ձեն լսեցի, գնամ տեսնեմ, ավարա, ճարտուփշուր եղած մեքենա, ու այնտեղից էս երեխու լացի ձեն էր լսում։ Շուշան, բայց այդ մեքենայի մեջ ուրիշ մարդ չկար։ Կար, հենում էր էլ մած։ Ոնց քո աչքի առաջ մած, հա՞։ Արշակ ջան, երեխու մերջեցի, վազեցի խոտերի վրա, հետո ասեցի գնամ հասնեմ, հենց երեխուն դրեցի, որ վազեմ, գնամ հասնեմ, չհասրեցի, մեկ էլ ուտեց։ Այս երեխը մի որբ ամնաց է։ Արշակ, մենք 20 տարի ամուսնացած ենք, երեխա չունենք, չէ՞։ Արշակ, ես ինձ Աստծո տվել, Աստված, Աստված լսում ես։ Ես փորձամ, բավարեմ ես երեխում սենց վերցրել բերելս, բա մենք հիմա ինչ պիտի անենք։ Չգիտեմ, մի բան կմտածենք։ Արշակ ջան, ես երեխի ծնողներ չունի, մենք էլ երեխա չունենք, հիմա ունենք։ Շուշան ջան, որովհետև վաղ է հուշես երեխուն, ման են գալու։ Ով գիտի, Աշակ չգիտի։ Հարազատները, բարեկամները, ախր ինչ իմանանք ես երեխու հերնումերը, ովքեր են, ինչ մարդիկ են։ Ինչ կարևոր է, նրանք չկա, չէ, մենք էլ կթաքցնենք սախի աչքից, ես կթաքցնենք։ Ոնց, բակյուղացիք, բակյուղացիք չեն հարցնի ես երեխեն ձեզ որտեղից, բա մենք դու կհարցնեն, կհարցնեն ու ճիշտ էլ կանեն, մենք ինչ պիտի պատասխանենք, Շուշան ջան, ինչ պիտի ասեն։ Մենք կգնանք ստեղից, կգնանք։ Շվեցի, այկ էլեք, մեկա ուր էլ գնանք ես երեխուն, ման են գալու, Շուշան ջան։ Արշակ ջան, պետքա փորձենք, եթե Աստված իրա ձեռով ես երեխուն տվել ամեզ, ուրեմն մենք մի բան կարենք, ինքն էլ կօգնի, հա, Արշակ։ Համել ինչ են իմանալու երեխեն, կենթանի է մնացել դե։ Լավ տեսնենք, թող լույսը կբացվի, բարեն հետ են ժամանակ էլ մի բան կորոշեք։ Շուշան, միատ նայտես տղայատ է աղջի։